Բարի վերադարձ առաջին ծրագիր, հուսով ենք միացել եք մեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես գրքասեր մարդիկ հավաքվեք, որովհետև շատ հետաքրքիր թեմայից ենք այսօր խոսելու։ Այսօր խոսել ենք մի վեպի մասին, որը կոչվում է Ալ Մոնումենտ կամ Մեծ Մութը։ Իսկ այս առիթով մեր տաղավարում Ջեսահ Գևորգ Սահակյանն է, Ալ Մոնումենտ կամ Մեծ Մութը վեպի մասին ենք այսօր խոսելու։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եմ հավերժ։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Պատմեք, երբ հրատարակվել գիրքը, ինչի մասն է պատմում վեպը։ Մոտ 1.5 ամիս առաջ, նախ պետք է ասեմ, որ այն հրատարակվել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ, գրքի Երևանյան փառատոնում շնորհանդեսը տեղի ունեցավ։ Վեպն էլ կարելի է ասել նորարարական է, այն մեկ բարբերություն է, կարելի ասել մեկ նախադասության մասին է, որը ամփոփում է 8 վայրկյանում տեղի ունեցող իրադարձությունը, այսինքն երբ որ դու առավոտյան արթնանում ես ու աշխարհը կարելի ասել վերստեղծում ես, այսինքն այն ամեն ինչ քեզ հետ կատարվել է, միանգամից հիշում ես, այսինքն այդ հիշողությունը միջև քեզ է վերադառնում այդ ընթացքի մասին է, կարելի ասել արտնացման հաջորդող եւ նախընթաց վարկյանների մասին։ Նախ շնորհակալ եմ գրքի համար, իսկապես մեծ սիրով կընթերցեմ, եթե հնարավորություն ունենք, ահա այսպես հեռուստադիտողներն էլ կարող են տեսնել։ Եվ ինձ ամենահետաքրքիր հարցը, որ ես Երևանից, երբ ձեր կեղծ անունը լսեցի, ինձ հետաքրքիր, ինչու Ջեսահ, եթե չեք թաքցնում ձեր դեմքը, մենք այս ընթացքում իհարկե խոսեցինք այդ մասին, եթե չեք թաքցնում ձեր դեմքը, ինչու եք նախընտրել ունենալ կեղծ անուն Ջեսահ, ինչպեսի պատմություն։ Առաջին գիրքը, որ հրատարակվեց, այդ ժամանակ նկարած չկար, մենակ փոքր մաս հատված էր երևում, չէին կարող նույնականացնել, ես էլ այդպես ծանոթներից, բարեկամներից շատերին չէին ասել, չգիտեին, որ գրում եմ իրականում, ու հետո կարծում էի, որ Ջեսահ շատ ավելի ականջը հաճո է, քան պայմանական իմ անունը, որը ցանկացած մեկի դպրոցում էլ չասեմ դասարանում կարող եք հանդիպած լինել։ Իսկ եթե փոքրինչ ավելի ծփոցում խոր պատասխան տալ, երևի ուզեցել եմ իմ ինքնությունները, այսինքն իմ կարգավիճակները զանազանել, ասած դիվերսիֆիկացնել, որ ունենաս քո գրողի ինքնությունը, քո աշխատող ինքնությունը, երբեմն նաև դասախոսում եմ, դասախոսի, այսինքն տարբեր մեկից հոգնես, անցնես մյուսին, ու մեկը իրականում մյուսին օգնում է հենց գրելու համար, որովհետև դու այդ նյութը հավաքում ես, հետո նոր դրա մասին կարողանում ես արդեն գրել։ Այսինքն ունեք նաև ուսանողներ, ճիշտ եմ հասկանում։ Այ ուսանողները ինչպես են վերաբերվում ձեր գրքերին, կարդում են, քննարկումներ անում եք միմյանց հետ։ Ճիշտն ասած, դասի ժամանակ չենք խոսել գրքերի մասին, մենակ հիշում եմ, որ անցյալ տարի վերջում տենց իսկ մեկ հատակով հարցեցում եմ ձեզ հիմա ինչպես Ջեսահ դիմեք, որտեղից գիտեք, մարզում եմ իմացել էին, բայց չէ, չենք խոսում գրքից։ Գևորգ ջան, վերադառնանք վեպին, նորարարականությունների մասին, երբ որ խոսում ենք, գրքի հատվածում, գրքի հետևի հատվածում ինչ որ բաներ կա գրած, ինչ թե ինչ նորարարական գիրք է, եւ այստեղ մի հատ բան կա, որ ինձ շատ է հետաքրքրում, կլանվում է մեկ բառի մեջ։ Ինչ է նշանակում կլանվում է մեկ բառի մեջ։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, տեսեք, այն միտքը, որ հղացել էր ինձ մոտ տարիներ առաջ, ուզում էի վեպը ամփոփել մեկ նախադասության մեջ, ու դա անելու համար պետք է դու այդ տեխնիկան մտածեիր ու կառույցը, այսինքն քեզ կառույցը պետք էր, որ այդ միտքը կարողանայիր գրքում ամփոփել, ինքը պետքա շարունակական նախադասություն լիներ, ու դրա նմանությամբ ինչն է, օրինակ մեծ պայթյունը, ինքը պայթեց ու մեկեն տարածվում է ամբողջ ուղություններով, կամ պայմանական ասած այդ ռուսական տիկնիկը, չէ՞, մատրիոշկան, որ մեծից փոքրանում է, հիմա նույնը վեպն է, այսինքն այդ մեկ նախադասությունը ինքը նաև մեկ բառ է, որը հացվում է ամբողջ վեպի լայնքով, կարելի է ասել։ Ու երբ որ վեպն ընթերցում են, հաճախ ընկերներիս եմ հարցել, ասում ձեզ մոտ բարություն ստեղծվել է, որ ամբողջ վեպը համարժեք է հենց այդ մեկ նախադասությանը, ասել են հա, իրականում նաև այնտեղ կա 240 ընդգծված բառեր, որոնք հերթականապես կարդում եք, փոքրանում է, հետո դրանց մեջ 60 նախադասություն, 15 մեկ նախադասություն ու բառ, կսենց իր մեջ կլանվում, փակվում է, էլի։ Իսկ ինձ հետաքրքիր է, այսինքն հաղորդագրություն, կարող ասել, որ դա ինչ որ հաղորդագրություն է տալիս ընթերցողին, հենց ձեր ասվածը։ Կարծում եմ հետաքրքրություն է տալիս առաջին հերթին, այդ արտակնել, որ ճիշտ նկատես, այդ թիզերներն է, էլի, դեռ գրած, որ ընթերցողը նայի, ասի, այդ դենամ ինչա գոնկոն է թերթը, թերթելուց հետո էլ ավելի հավանական է, որ հետաքրքրություն կունենան, բայց այդ նպատակներ, իրականում մեկ նախադասություն է վեպը, ուղղակի որոշեցի վերջակետերով մտքերը իրարից բաժանել, որ էլ ավելի մեծ բարդություն չներկայացնի ընթերցողների համար։
Եկեք մի քիչ խոսենք ստեղծագործական process-ի մասին, ժամանակակից գրող, ժամանակակից դարաշրջան, ո՞նց է ստեղծագործում այս դարաշրջանում, ուզում հասկանեմ բոհեմական թանակներն ու գրիչները, թե ավելի նոթբուքային, մի քիչ պատմեք ձեր ստեղծագործական process-ի մասին։ Գործում եմ գրել թղթի վրա, որովհետև այդպես միտքը շատ ավելի լավ ես կարողանում հանձնել, ձեռքիդ ազատություն ես տալի, դու այդ մեխանիկական աշխատանքով շարունակես, որ տպում ես, մի քիչ միտքդ կտրվում է, հետո իհարկե համակարգչի մեջ երբ անցկացնում եմ, համել ստուգում եմ։ Մետ սովորական իստումը ընթացք է առանց ինչ-որ էսթետիզացումների կամ ինչ-որ կոնկրետ պայմաններ հաղորդելու, չէ, չկա, այնքան որ երաժշտություն, մեկ-մեկ անգամ երաժշտությունը չի էլ խանգարում։ Ինչպես եք վերաբերվում նաև քննադատություններին, որովհետև յուրաքանչյուր բնագավառում, եթե կա լավը, նաև կա վատ, այսինքն կա լավ անդրադարձ եւ կա վատ անդրադարձ, հետաքրքիր քննադատությունների մասին։ Ես շատ ուրախ կլինեի, որ քննադատություն լիներ, թեկուզ վատը։ Կարևոր որ կարդում են եւ մեկնաբանություն են տալիս, դրանից հետո եթե կոնստրուկտիվ առաջարկներ են լինում, դու անպայման կվերցնես, լավի դեպքում էլ կփորձես շատ, չգիտեմ, ասեմ, շատ օթերով չընկնես էլի, կոպիտ ասած, բայց իհարկե եթե քննադատություն լինի, միանշանակ լավ է անկախ նրանից դրական է թե բացասական, այսինքն դու հետաքրքրությունս առաջացրել, մարդիկ ավելի շատ առիթ կունենան գրքի մասին տեղեկություն իմանալու, միանշանակ լավ են վերաբերվում։ Իսկ թարգմանությունների հետ կապված միտք կա, իդեա կա, որ պետքա թարգմանվի գիրքը տարբեր լեզուներով։ Այս տարի նախարարության դրամաշնորի շրջանակում նախորդ գիրքը ռումիներեն պետք է թարգմանվի, դրամաշնորը ստացավ, ես մեկն էլ, դե քանի որ նոր եմ, մեկ ամիս է ինչ լույս է տեսել, կարծում եմ եթե հետաքրքրություն ներկայացնի, ինչ-որ տարբեր հրատարակիչների դրսում կամ տեղի թարգմանիչները, եթե ուզենան ինչ-որ լեզուներով թարգմանեն, միանշանակ լավ կլինի։ Գևորգ, ինչ ժանրի գրքեր եք դուք կարդում, ինչ եք սիրում։ Եվ միանգամից երկու գիրք խորտվեք մեզ։ Այո, մեծ սիրով։ Երևանաբնակ համաձայնեմ։ Երևանաբնակը, որ ասեցիք, երկու միտք։ Դե Երևանաբնակը այդքան մի ֆիքսվեք։ Մեկը Լուսինե Հովանեսյանի Երևան, Երևա, Երևա, Երևան գործներով վերջերս կարդացի, մյուսն էլ Մկրտիչ Արմենի, հենց Երևան է կոչվում, մեր հին քաղաքն է պատկերված այնտեղ, այսինքն այն շենքերը, որոնք արդեն գոյություն ունեն, դրա մասին է պատմվում, շատ հետաքրքիր գործեր, Մկրտիչ Արմենը բավական երիտասարդ տարիքում էր գրել, մոդեռնիստական գործ է համարվում, բայց եթե այն գրքեր, չգիտեմ, նկատի ունեիք ընդհանուր թե ինչ խորտ կա, Երևան որ ասացիք, համել մեր ժամանակացին Լուսինեին խորտ կտայի կարթայք, ես ճիշտ շատ ֆոլկլոր եմ սիրում եւ միշտ ֆոլկլոր եմ խորտ տալիս կամ Դաստայևսկի, եթե հարցնում են մշ առաջ ու ցասումը ֆոլկլորի կամ Դաստայևսկու ոչիրն ու պատիժը կամ Կարամազովի եղբայրները ամենալավ գիրքը։ Ես մի հարց էլ ունեմ իրականում, ներողություն եմ խնդրում, արդյոք ես քո միտքը հաստատ չեմ կհիշես, որ անպայման ասես։ Երիտասարդները այսօր շատ կարդում են այդ նոթբուքներով, կարդում են, չգիտեմ, այսինքն iPad-ներով, այո, եւ լսում են նաեւ, բայց օրինակ ինձ համար, չգիտեմ, ես այնքան էլ մեծ չեմ տարիքով, որ ասեմ, բայց ես սիրում եմ, որ գիրքը այսպես պիտի իմ ձեռքում լինի եւ այդ նույնիսկ այդ բույրը ես զգամ։ Այդ դուք ինչպես եք վերաբերվում դրան։ Ես էլ իրականում գրքային տարբերակով եմ նախընտրում, մենակ ոչ հին գրքերը, որտեղ քիչ այդ հոտը այդքան էլ ինձ դուր չի գալիս։ Հասկացա։ Բայց նոր գրքերինը այդ խնդիր չի առաջացնում, որովհետեւ շատը ես հիշում եմ հենց տեքստային տարբերակ, այսինքն ինչ որ էջում էր գրված, երբեմն որ ուզում եմ հետ վերադառնալ, գտնում եմ որ Kindle-ում մի քիչ բարդ է, էջերը խառնվում են կամ էջը չի ամբողջանում, մի որոշ ժամանակ Kindle-ով էի կարդում, բայց հետո էլի անցա գրքերի։ Իսկ աուդիո գրքերը շատ եմ հավանում, նախընտրում եմ, որովհետեւ ճանապարհ ես անցնում կամ չգիտեմ մեքենայի մեջ է, շատ հարմար է, ականջակալները դնում ես ու ուղղակի այդտեղ էլ ոնց որ կարդացողը իր ընկալումն է պարտադրում, իր դիկցիան է պարտադրում, բայց դու կարող ես այդտեղ օրինակ հումորային տար գտնել, ինքը մի քիչ ավելի լուրջ պատմի, այդ խնդիրը կա, դրա համար գրքով երևի թե ամենահարմարն է։ Ինձ թվում է մի այսպիսի հարց կա իմ սրտում, որը բոլորին կհետաքրքրի, ժամանակակից գրողի կյանքը ինչպիսինն է, որպիսինն է, եւ իրականում այն ինչ պատկերացումներ մենք ունենք գրողների մասին, այդ համընկնումը ժամանակակից գրողների կյանքի հետ, թե ոչ։ Այն մարդկանց հետ ընկերություն եմ անում, այնտեղ շատ ճիշտն ասած չեմ տարբերում, ասեմ, ինքը գրողի կյանքով ապրում, յուսը չէ, բոլորս էլ աշխատում ենք շատերը։ Ու ես նկատել եմ, որ այն մարդիկ, որոնք որ
փորձում են մենակ գրականությամբ զբաղվել, իրենց մոտ կարող է ընթացքում խնդիրներ առաջանան, որովհետև դու շփվում ես մենակ մի շրջանակի հետ, դու, գիտեմ, ապրում ես, ենթադրենք, այդ բոհեմական կյանքը, որի մասին արդեն բազմիցս գրվել է, դու նոր ինչ-որ ապրումներ, նոր զգացողություններ չես ունենում, որ դրա մասին գրես, ենթադրենք, որ աշխատանքը կարող շատ ձանձրալի լինի, բայց ինքը քեզ հումք տա, որ դու դրա մասին գրես, ու որ մարդիկ մենակ գրողական կյանքով են ապրում, ես փոքրինչ թերահավատությամբ եմ վերաբերվում դրան, որովհետև այդ նյութը վերանում է։ Դրա համար իմ ընկերները ու ես նաև այնպես սովորական, չգիտեմ, ոչ մի բանով չի տարբերվում, գնում ենք աշխատանքի, գալիս ենք տուն, կարդում ենք, իհարկե շատ ենք երևի կարդում, քան գիտեմ այլ, բայց գրելու պրոցեսն է իհարկե միավորողը։ Եվ շատ ցավոք վերջին հարցն եմ տալիս, չէի ցանկանա, որ ավարտեր խոսակցությունը մեր զրույցը, որովհետև իսկապես շատ հաճելի էր։ Ձեր հորդորը, ձեր մոտիվացիան այն գրողներին, այն սկսնակ գրողներին, ովքեր որ նոր են սկսում իրենց աշխատանքը։ Երբեք նման առիթ չեմ ունեցել, մի տեսակ ոնց որ ցենս խորտալը ինչ-որ բարձրից դիտանկյունա, չէ՞, ենթադրում։ Ձեր անցած ճանապարհի հետ կապված գուցե կարողանայիք խորտալ։ Առաջին բանը երկասեի շատ կարդալն է, որովհետև այդ կարդալու ընթացքում ես դու շատ բաներ հասկանում կամ խուսափում ես այն սխալներից, որոնք արդեն գործել են, քո, չգիտեմ, մեկնաբանումն ես կարողանում հայտնաբերել, հա, օրինակ դու կարող ես փողոցով քայլել, մի բան տեսնեք, ասեք, ինչ հետաքրքիր ռեպորտաժ կարող էր լինել։ Գրողներն էլ կարող են ամեն ինչ փորձեն այդ հայացքով տեսնեն, ասեն, այս հրամասի ինչպես կարելի էր գրել, ինչպես կարելի էր թեթևակի փոխել ու ավելի ոնց որ գրականության տեսքով մատուցել, որտեղ ամեն ինչ չի որ կարող է գրականություն դառնալ, հա։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, որ առավոտը դիմավորեցիք առաջին ծրագրի հետ։ Մենք սպասում ենք արդեն մյուս գրքին եւ այսպես իմ գրապահարանում այսպես ամբողջությամբ կշարեմ ձեր գրքերը, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն շատ։ Այս պահին առաջարկում եմ այո, Գովազդ, Գովազդով, որից հետո պարտադիր կվերադառնանք խոհանոց եւ կտեսնենք անին ինչ վիճակում է։